Անգլիական պրեմիեր լիգայից Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի լիդեր կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանի տեղափոխումը իտալական Սերիա Ա բարեհաջող էր ոչ միայն մարզիկի, այլև մի քենյացի երեխայի համար։ Ազդարարելով Արսենալից վարձակալության պայմանագրով 1 տարով Մխիթարյանին հրավիրելու մասին, Ռոմա ակումբը իր Twitter-ի էջում լուրն ուղեկցել է նաև սոցիալական գովազդով։ Այդ գործելակերպը անվանի մարդիկ, շոու բիզնեսի աստղերը, կազմակերպություններն ու մարզական ակումբները հաճախ են կիրառում։ Հաշվարկը պարզ է, սոցցանցերի պատասխանատուները գիտեն, որ օգտատերը հետևում է բոլոր ստատուսներին ու հոլովակներին, ուստի կնկատի նաև նորությանը կից հրապարակված հայտարարությունը։ Ռոմա տեղափոխվելու Մխիթարյանի լուրը ուղեկցվել է անհետացած երեխայի մասին հայտարարությամբ։ Ռոման Twitter-ում հրապարակել է երեխայի լուսանկարը։ Կահատուկ կայք Missing Child Kenya, Քենիայի անհետացած երեխաները, կայքի առաքելությունն է օգնել ծնողներին եւ իրավապահներին անհետացած երեխաներին հայտնաբերելու հարցում։ Տվյալ դեպքում խոսքը մի 13 տարեկան քենիացի տղայի մասին է։ Ավաղ շատ մեծ է անհետացող երեխաների թիվը եւ միշտ չէ, որ նրանց որոնումը հաջողությամբ է պսակվում, բայց այս անգամ եղավ այն, ինչ անվանում են happy end, երջանիկ ավարտ։ Երեխային հայտնաբերել են եւ նա են միացել է հարազատներին։ Մեր ակումբի համագործակցությունը Missing Child կազմակերպության հետ շատ ուրախալի արդյունք գրանցեց։ Երեխային հայտնաբերել են, ինչ հրաշալի ֆանտաստիկ լուր է, մենք հպարտ ենք եւ երջանիկ, հայտարարել է Ռոմա ակումբը։ Դե իսկ Մխիթարյանի բուն նորամուտը իսկապես տպավորիչ էր։ Արսենալում երկարատև ճգնաժամից հետո նա կարողացավ Ռոմայի կազմում առաջին իսկ խաղում գոլ խփել, աչքի ընկավ հմուտ գործողություններով եւ արժանացավ կրկոտ իտալացի երկրպագունների գովասանքին։ Առաջիկայում Ռոման Եվրոպայի լիգայի մրցաշարում խաղալու է Ստամբուլի Բաշակ Շեհիրի հետ։ Հենրիխի խաղանկեր բոսնիացի Էդին Ջեկոն հույս է հայտնել, որ հայազգի ֆուտբոլիստը այլևս չի վերադառնա Արսենալ։ On his debut,